15 տարուց ավելի մեդիադաշտում, հիմա ուժերը կփորձի քաղաքական արենայում։ Ժողովուրդ օրաթերթի հիմնադիր քաղաքագետ Թագուհի Թովմասյանը իմ քայլը դաշինքի համամասնական ցուցակում է ռեյտինգայինով կառաջադրվի Գեղարքունիքում, իր ծննդավայրում։ Սա յուրօրինակ թեստ է, նաև ինձ համար հասկանալու, արդյոք ես կարող եմ բավարարել քաղաքացիների պահանջները եւ արդյոք քաղաքացիները ինձ տեսնում են, խորհրդանում եւ գլիազոր են ինձ։ Քաղաքականություն մտնելու առաջին փորձն է, առաջարկներ եղել են նաեւ նախորդ ընտրություններին անցողիկ տեղերի համար։ Մերժել է ստեղծված իրավիճակում ճիշտ ժամանակն է համարում մեդիադաշտից տեղափոխվել օրենսդիր մարմին եւ աշխատել խորհրդարանում։ Առաջարկը ստացել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից, ի դեպ երկրորդ անգամ։ Այս անգամ պատասխանը դրական էր՝ վստահել լրագրողների ներկայությունից խորհրդարանը միայն կշահի։ Այնքան ենք գնում այդ խնդրի հետևից, մինչև տեսնում ենք դրա ըստ էության լուծումը։ Այս իմաստով խորհրդանը միայն շահելու է, որովհետև լինելու են հետևողական և սկզբունքային մարդիկ։